աղբյուրները կամ Բաքվի լրատվամիջոցները։ Ես կարծում եմ, որ սա պատահականություն չէ։ Կարծում եմ, որ սա պատահականություն չէ։ Այս տեղի ունեցող իրադարձությունները, դեկտեմբերի 11-ին Արցախի Հանրապետության ներկայացուցչություն տեղի ունեցած խուզարկությունը, պատմության դասագրքի հետ կապված դատական նիստից հետո, նախագահի ճեպազրույցից հետո անմիջապես նրան մեկ այլ քրեական վարույթով հարցաքննության կանչելը, կարծում եմ, որ սրանք պատահականություն չեն եւ կարծում եմ բոլորդ եք այդ կարծիքին, որ սա պատահականություն չէ։ Ի՞նչն է նպատակը, որ նա այլևս Արցախ բառը չարտասանի, Արցախի ժողովուրդը այդ թվում նաև այո, տեսեք, Հայաստանի Հանրապետության վարչապետը նաև միջազգային հարթակներում բարձրացրել է անհեթեթորեն նույնականացնելով ադրբեջանցիների եւ արցախցիների վերադարձի հարցը, առաջարկել է այդ թեման մեկընդմիշտ փակել։ Եւ բնականաբար բոլոր այն գործողությունները, որոնք ձեռնարկում են օրինակ արցախյան ակտիվիստների կողմից, ոչ միայն արցախյան ակտիվիստների կողմից, այլ նաև օրինակ Արցախյան Հանրապետության նախագահի կողմից, վեհափառի գործողությունները, արշավը սկսում են նրանց նկատմամբ հենց այդ բանից հետո, որովհետև կարծում են, որ սա խաղաղության գործընթացին դեմ իրականացող ինչ-որ գործողություններ են։ Եվ ամեն կերպ նրանց լռեցնելը, կարծում եմ, բոլորիդ համար պարզ է ինչ նպատակ է հետապնդում։ Հավանական համարում եք, որ դրա արդյունքում կամ արդյունքում չէ, քննչական տանել բերելուց հետո էլ ձերբակալ է Սամվել Շահրամանյանը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ես ցանկացած ռեպրեսիա հնարավոր եմ համարում։ Այսօր Հայաստանի, կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունում այսօր ես ցանկացած գործողություն էլ հնարավոր եմ համարում։ Հիմա մենք ունենք Միտումներ նկատեցիք այսօր օրինակ։ Այսօր ոչ։ Կոնկրետ զինվորական քննչական մարմնում քննվող այս վարույթի շրջանակներում ոչ, բայց օրինակ Արցախի Հանրապետության ներկայացուցչության շենքում տեղի ունեցող խուզարկությունը բացարձակ ռեպրեսիվ գործողություններ, որ իրականացվել է։ Պարզաբանեմ ինչու, որովհետև Արցախի Հանրապետության նախագահը դեռ 2023 թվականին է հայտարարել, որ պատրաստ է համագործակցել վարույթն իրականացնող մարմինների հետ, եւ եթե կան որևէ տվյալներ, որոնք անհրաժեշտ է տրամադրել, պատրաստ ենք տրամադրել։ Եթե այդպիսի նախաձեռնությամբ հանդես են գալիս։ Օրինակ Արցախի ներկայացուցչության ներկայացուցիչներից որևէ փաստաթուղթ պահանջել է, նրանք չեն տվել։ Խուզարկության կարիքն անգամ բացակայում էր եւ բոլորդ նկատել եք ինչ ձևաչափով է իրականացվել խուզարկությունը, վերջի վերջո ինչ են հայտնաբերել եւ ինչ նպատակ է ըստ ինձ դա հետապնդել։ Բողոքում է, որ հիբրիդային պատերազմ է իրենց դեմ, չգիտեք ինչ հիբրիդային պատերազմ, բայց երբ ըստ էության ակնհայտ է, որ ադրբեջանական ինչ-որ լրատվամիջոցների տարածած տեղեկատվության վրա այստեղ իրավական գործընթացներ են սկսվում, սա հիբրիդային պատերազմի, այսինքն Ադրբեջանի կողմից բան չի, օրինակ չի։ Իշխանությունները արցախցիների եւ ադրբեջանցիների վերադարձի հարցը նույնացնում են։ Դուք պատկերացնում եք, ես հիմա բառեր չեմ գտնում այդ կապակցությամբ ասելու, բայց տեսեք, արցախցիների եւ ադրբեջանցիների վերադարձի հարցը նույնացնում են, բայց անգամ իրավական մակարդակով դա նույնացնելը, չգիտեմ, անհեթեթություն է։ Օրինակ, ադրբեջանցիները երբևէ ունեցել են ինքնավարության կարգավիճակ Հայաստանի Հանրապետությունում կամ հայկական որևէ ինքնավար կարգավիճակ ունեցել են, բայց արցախցիները դեռևս խորհրդային տարիներից եղել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կարգավիճակ է ունեցել։ Այս մեկ տարբերություն, որով պայմանավորված չի կարելի նույնացնել արցախցիների եւ ադրբեջանցիների վերադարձի հարցը։ Այնուհետեւ արցախցիների վերադարձի հարցի վերաբերյալ կա դատական ակտեր, ընդունված 2023 թվականի պատերազմից հետո, եթե չեմ սխալվում, նոյեմբեր ամսին, կա նաև հստակ այլ իրավական ակտեր, այդ թվում նաև միջազգային հարթակներով ընդունված իրավական ակտեր, բացի այդ ադրբեջանցիների քանակը եւ արցախցիների քանակը, որոնք այս հարթակում նույնացվում են, բացի այդ ադրբեջանցիները Հայաստանից դուրս գալուց առաջ ունեցել են անգամ հնարավորություն իրենց գույքերը օտարելու, մինչդեռ արցախցիները այդ հնարավորությունից զրկված էին։ Մի խոսքով, այս ամեն ինչը նույնացնել եւ դնել մի հարթակում, ըստ ինձ, անհեթեթություն է։ Հիմա այս համատեքստում խոսել հիբրիդային պատերազմի մասին, խոսել այն մասին, որ Արցախի վերադարձի հարցը, արցախցիների վերադարձի հարցը չփակելով մենք դեմ ենք արտահայտում խաղաղության գործընթացին, կամ կաթողիկոսին աջակցելով մենք դեմ ենք արտահայտում խաղաղության գործընթացին, կամ կարծում եմ ավելորդ է։ Ի դեպ, Արցախի Հանրապետության նախագահը այսօր նշեց, որ հնարավոր է համարում այսօր եւս ներկա գտնվել Մայր Աթոռում։ Ես ի գիտություն բոլորին տեղեկացնում եմ, որ խոսքը վերաբերել է ոչ թե եպիսկոպոսների կոչի կամ հորդորի հիման վրա Մայր Աթոռում գտնվելուն, այլ այո, այլ ժամերգության եւ աջակցության նպատակով։ Արցախի Հանրապետության նախագահը մշտապես արտահայտել է դիրքորոշում, որ կիսում է կաթողիկոսի կարծիքը թե Արցախի վերաբերյալ, թե արցախցիների վերադարձի վերաբերյալ եւ թե գերիների վերաբերյալ։ Պարոն Երիցյան, ասեք էլ, էլ ինչ գործերի շրջանակներում է հարցաքննվում պարոն Շահրամանյանը, պարզ լինի, որ ինչ գործ է եւ այլն։ Պարոն Շահրամանյանը հարցաքննվել է Սարգիս Գալստանյանի գործի շրջանակներում, պարոն Շահրամանյանը հարցաքննվել է Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի գործի շրջանակներում, ընդ որում Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի վարույթի շրջանակներում, իր մասնակցությամբ ընթացող վարույթի շրջանակներում հարցաքննվել է պատմության դասագրքի վերաբերյալ դատական նիստից անմիջապես հետո լրագրողներին տրված ճեպազրույցից մոտ 20 րոպե հետո քննիչը զանգել եւ հրավիրել է հարցաքննության։ Ընդ որում, այդ ճեպազրույցի ընթացքում ես հիշեցնում եմ, որ նախագահը հայտարարել է, որ կիսում է ամենայն հայոց կաթողիկոսի կարծիքը եւ աջակցում է նրան։ Կարծում եք, որ այդ ճնշում են, հա, այդ հարցաքննություններով, կարծում եք, որ դրանք այսպես իշխանությունից ուղղորդված հարցաքննություններ են, որ Վստահ եմ։ Ոչ թե կարծում եմ, այլ պաշտպանելու շրջանակում, հա։ Ոչ թե կարծում եմ, այլ վստահ եմ։ Այլ օրինակ, ես այդ վարույթների շրջանակներում նախագահի հարցաքննությունը ավելորդ եմ համարում։ Այլ օրինակ, զինվորական քննչական մարմնում քննվող քրեական վարույթի շրջանակներում նրա հարցաքննությունը համարում եմ նորմալ եւ ասեմ ավելի, նախագահը բազմիցս հայտարարել է, որ անգամ եթե չլիներ հաղորդումը եւ չլիներ նախաձեռնված, վարույթը նախաձեռնված չլիներ կոնկրետ Սամվել Բաբայանի ներկայացրած հաղորդման հիման վրա, ապա այս վարույթը առանց այդ էլ ուներ անհրաժեշտություն եւ այս շրջանակներում ոչ միայն ինքը, այլ նաև Արցախի բոլոր պաշտոնյաները պետք է հարցաքննվեին եւ տային համապատասխան տեղեկություններ։ Հետագայում այս տեղեկությունների հիման վրա է կերտվելու պատմությունը եւ մենք հույս ունենք, որ մի օր սրանք բոլորը կգաղտնազերծվեն եւ հասարակությունը կիմանա այն ամենը, ինչ տեղի ունեցել Հայաստանի Հանրապետություն։ Կոնկրետ զինվորական քննչական մարմնում նրա հարցաքննության հրավիրելը եւ այդ վարույթի շրջանակներում նրան հարցաքննելը սովորական իրավաչափ գործողություն է դատավարական օրենսգրքով սահմանված կարգով եւ սա նորմալ եւ բնական երևույթ է։ Բայց այլ Հիմնադրամների վերաբերյալ կա գործ հարուցված, գյուղհիմնադրամի եւ ներդրումային։ Հիմնադրամների վերաբերյալ կա նախաձեռնված քրեական վարույթ, այդ մասով էլ Արցախի Հանրապետության նախագահը պատրաստակամություն է հայտնել համագործակցել եւ պատրաստակամություն է հայտնել տրամադրել բոլոր այն տեղեկությունները, որոնք հայտնի են իրեն։ Շնորհակալություն։ Այն հարցը տվել եք եպիսկոպոսների մասով։ Ասել եք, այսօր եպիսկոպոսները այդպես են ասում։ Հա, հա, չէ, դե նաև ժամանակություն չի եղել։ Հիմա ինքը դրանից դե հա, դե այնպես չհասկացվի էլի, որ իբրև եպիսկոպոսների կոչի հիման վրա հիմա ինքը քննարկում է գնամ Պատմությամբ է կապ։ Ինչ։ Բաքվի եպիսկոպոսների հրավիրած հավաքի, հա։ Չէ, բաց չի, որ իր կոչի Բոլորի համար։ Չէ, բայց հարցրի տալիս է, որ այդ համեցություն, նրանք համեցություն։ Եթե